քուրը սպատիցակից դուրս չերեկել, ու ոչ էլ այդ երեխեն։ Մի հաչա։ Ես ընդհանրապես իրանից հեռու կմնամ, բայց այ դու կարակ մտել մանակ, որովհետև Նատան գնացել է թե մեր տնից, թե հորս կյանքից։ Ես քեզ փող եմ տալիս, դու ստեղից անհետանում ես։ Իսկ եթե ոչ։ Իսկ եթե ոչ, ես քեզ թաղում եմ ու դրա մասին ոչ մեկ չի իմանա։ Ճշմարտությունը թաքցնել այդպես հեշտ է։ Ինչ ես խոսում, ինչ ճշմարտություն։ Ինչ է քեզ թողում, որ դու կարող ես խաբել ինձ։ Եվ հետո այդ տղան քեզ համար ընդհանրապես ընկեր է, իսկ Դանիել իմ կյանքի տղամարդն է։ Որ այդպես այնացի, ոչ ես, ոչ էլ իմ ընկերը, զիջումները չենք գնալու, ոչ էլ բողոքն ենք վերցնելու։ Ես պետք է այստեղից դուրս գամ, լսում եք։ Երկելն ինչա, դրա մեջ բան չկա։ Դու լավ բեռներ ես տեղափոխում ու լավ փող ես առնում։ Իսկ այն ժամանակ ես եկել գնացել եմ, քեզ գրկելու սիրել եմ ու չեմ իմացել, որ դու իմ տղեն ես։ Ախես, ինչ է նշանակում իմ տղա։ Երթում, այսօր, Armenia TV-ի եթերում։